Ինքը իր երեք կողմից գնաց Սարայեվում։ Մենք երկու դիմում գրեցինք, մեզ միացրեցին։ Այս Նարեկը հենց քաշեց ու հանեց մեղրի։ Անկախ ինձանից ինչ ձևի ճվան, որ ոստիկանները եկան, ասին՝ քույրիկ հանգստացի, քույրիկ ուրախությունից էս լացում են։ 6.5 ամիս միասին են ծառայել։ Նարեկը ջերբրքոն կամ մտա։ 6.5 ամիս ծառայել են, շատ լավ անցեց ծառայությունը։ Նորիկը ամառ եկավ անցած։ Նարեկը տարավին ամսվա ծառայել, պատերազմը սկսվեց։ Գիշերն ազանգել իր իշունը, կապը շատ վատ էր, ոնց որ անթատ ուզում էր զանգեր, բոլորից հեռախոսին փորձեց, բայց չկարողացանք խոսենք, ու կեսուրս մենակ ասեց, այդ երեխեն, որ ուզում ա, խոսի անթատ զանգում աստեղ, իշպը մի բան են չի, ու վերջում են գավի ինձ, ասեցի, հա Նարեկ ջան, սենց արեց, մամ, ինչ կա, ոնց եք, ասեցի, լավ, բալես, դու ոնց ես, լավ, ասեց, դե ինչ են ասում, ասեցի, դե վիճակը վատ ա, դու լավ ես, ես գիտե ինքը իրա պոստերն ա մեղրին, Նախիջևանի սահմաններ պահում, ու ինքը պոստեր էր դիրքեր էր ժամանակ, ու ինքը ոչ մի բառ չասեց, ու հետո իմանում ենք, որ հենց այդ օրը ինքը իրա մեքենայով գնալուց ա լինում ու կապ հաստատեցնում, բայց չասեց. Հետո եմ իմացել իր ընկերոջ մամաներից, որ բոլորը եկան, տենց վայ մեր երեխեքը ընդեղ են, ասում եմ, մեր երեխեն չի ասել, որ ընդեղ ինքը իր պոստն ա, ասեցին չէ, իրանց տարել են, ու տենց ամսի 8-ին եմ խոսել հետը, էլի տենց շատ հանգիստ, ասեց, մամ, հեռուստացույցին չէ հավատակ, քանի անգամ էդի կրկնեց, ու ասեց, ենց բաներ եմ տեսել, ասի Նարեկ, ձիք մնա։ Ջաբլայլում իրան 13 հոգով մեքենայով գնացել են առաջնագից, ուրախ երգելով։ Ջաբրայլի լեռներն այս գիշեր երգելով գնացել են առաջնագից։ Աթսը երգել։ Աթսը հարվածը իրայդ հարված այնտանից։ Չգիտեմ, ուզեցել են, փորձեն հանեն, են էլ չի ստացվել։ Եթե 13-ն են ընդունել։ 13-ը չէ, կար, անել, վիրավոդել կար։ Միանք իմանալ ու հանդես գնացել են առաջ, առաջնագից։ Հրամանատարներին։ Հրամանատարներին մենակ չեն թողել զինվորությունը այդ։ 28-ը հետ են գնում, ես 13-ը, որից մեկին տղան, հրամանատարին մենակ չեն թողում։ Ու 54 օր հետո։ Աթան ներածվում ուղի զանգին։ Զանգեցին։ Ես եմ մտել ճանաչի ոտքերը։ Մտան նայեցին, դուրս եկան, ասին մեր երեխեն չի, ասեմ ու իր եղբայրը, գնացինք, ասեցին, իսկ մեր երեխեն չի, բոյո, բամերը կոլոտա, չգիտեմ, ոնց որ մի քիչ գնացի, հերացի, արդեն մուտքից դուրս են գալի, դե քո սկինը հետս էր, ասեցին, Նարին է, կգաս հետս, ես գնամ նայեմ, մտնեմ, եկա այդ արդուն, ասեցի, կարելի է, մտնեմ նայեմ, այդ երեխու վրա ինչ կա, ինչ ուզում ա լինի մարմնի մաս, որ վնասվար չի, ասեց ոտքերը, մտել են, հենց ոտքերը, ասեցի վսյո Նարեկն ա, ոնց որ մեկն ինձ ասեց գտել ես երեխու, դու ես թողել գնում, նաստ մայրակա, իր ընկերներից մեկը, որ ողջ ա մնացել Եռաբլուրում պատահական տեսել են, ու լրիվ տենց պատմեց, արդեն լրիվ պաշտարավ, ոնց են զովը ինչ, չգիտենց ես լրիվ, շատ պարդ, 13 ոգին է պատմեց։ Գիշեր ընդեղ են դեղել, այսօր մամայենց ես հետ նորից են գնացել, իրիկունը նորից եմ գնալու, մեր հանգիստ ընդեղա։ Ամեն օր է երկան շատ գնում։ Արսենը ամեն օր, ամեն օր, մենք օրը մեջ, ես օրը մեջ, եթե երկոր չեմ գնում, իբան կողպս խեղթում ա, գնում եմ ընդեղ, աղբորս եմ իշում, կարոտում գնում եմ ընդեղ, չգիտում։ Ընդե ի ծնողն են էտ, ավեն աթեր մի ընտանիք, ոնց ասաց։ Թե սկրում այնքը հենց շունչը զգում այս։